Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ինչ է ընկերասիրությունը։ Ամեն մարդ գրնա ջարել ընկերասիրության մասին։ Բայց մեր դեր Հիսուս Քրիստոս ինք մարդկության մեծագույն ընկերը ոչ թե ջարեց, այլ իր ցանկով վկայեց, թե ինչպիսի մարդասեր է, ընկերասեր է, եւ նաեւ արագ պատմեց, թե ինչպիսին պետք է լան ճշմարիտ ընկերասերները։ Գգարտանք Ղուկասու ավետարանի 10-րդ գլխուն մեջ, 25-37 համարներու մեջ, թե ինչպես օրմը, օրենքի ուսուցիչը, Հիսուսը փորձելու համար հարցուց, ինչ պետք է անեմ հավիտենական կյանք ժառանգելու համար, եւ դեր ասավ. Ինչ կսի Աստուծո օրենքը։ Եվ այս օրենքի ուսուցիչը ասավ. Գրկնելով երկրորդ օրինաց գրքի 6-րդ գլխու 5-րդ համարը. Սիրեք ու դեր Աստվածդ ամբողջ սրդովդ, ամբողջ հոգիովդ, ամբողջ զորությամբդ եւ ամբողջ մտքովդ։ Եվ նաեւ հիշեց երկրորդ մեծագույն պատվիրանը, առնված Ղևդացվոց գրքի 19-րդ գլխու 18-րդ համարեն, թե սիրե ընկերդ քո անձիդ պես։ Եվ Հիսուսը ասավ. Շատ ճիշտ է սիր։ Այդպես էր եւ պիտի ապրիս։ Եվ այս անգամ այս օրենքի ուսուցիչը հարցուց. Ո՞վ է իմ ընկերս։ Եվ Հիսուս պատմեց շատ հրճագավոր Փարիս Սամարացի արագը, ասավ դերը. Օրմը մարդ մգար, որ Երիկովեն Երուսաղեմ գիչներ։ Ջամպու ընթացքին հանդիպեցավ ավազակներու, որոնք գողոպտելով զինք մերկացուցին, իր ամբողջ ըստացված կարին եւ վիրավորելով մահամերց վիճակի մեջ լքեցին ու հերացան։ Եվ բադայեցավ, որ այնտեղ են քահանամը կանցներ, դեսավ վիրավորը, բայց ոչինչ չրավ, ցկեց ու հերացավ։ Ապա այնտեղ են սկսավ անցնել Ղևդացիմը, եկեղեցվո պաշտոնյա, դաջարի պաշտոնյա։ Եվ թարցյալ, հակառակ որ դեսավ, ոչինչ չրավ, շրջանցեց ու հերացավ։ Ապա այդտեղ անցավ Սամարացիմը, Փարիս Սամարացիմը, երբ դեսավ վիրավորը, կթաց անոր, գանկնեցավ, խոնարեցավ վիրավորին դիմաց, անոր վերքերը լվաց քինիով, յուղով օձեց, վերքերը պատեց, զայնքետնեն վերցուց, իր քրաստին ավանագին վրա թռավ ու դարավ բանթոք, և բանթոգի մեջ խնամել է յետք, բանթոգաբեդին երկու թահե գան տվավ եւ ասավ. Խնամեզինք, վերադարձիս, եթե ավելի ծախսած ես, գվճարեմ քեզի։ Եվ Հիսուս հարցուց օրենքի ուսուցիչին. Ասեն այմ, այս երեքեն ով է ճշմարիտ ընկերը։ Եվ օրենքի ուսուցիչը, որ գադեր սամարացիները, նույնիսկ չուզեց Սամարացին ասել, ասավ ան, որ խնամք տարավ։ Եվ Հիսուս ասավ անոր. Քնա եւ թունալ նույնը արե։ Սիրելներ, ընկերասիրությունը ջարախոսություն չէ։ Ընկերասիրությունը բարձրապես մեգում է նստիլ, խմել, խոսիլ չէ։ Ընկերասիրությունը ցանկ է, ապրում է, սիրո արդայդություն է, քութ է, ոև մեկը չի գրնար ճշմարիտ ընկերը լալ, հավատարիմ ընկերը լալ, միայն խոսելով, ջարելով։ Մենք ամենքս մեր կյանքին մեջ, եթե գուզենք մեր դիրոջ նմանիլ, ապա այն ինչ որ գքարոզենք, այն ինչ որ գլսենք, ամեն բանի առաջ մեր կյանքի մեջ պետք է գործադրենք։ Որովհետև սիրելիներ, այս
հարի սամարացին, դեսեք, անուն չուներ, անունը անհայտ է մեզի, բայց իր բարեգործությունը 2000 դարիներ շարունակ գհիշվի ու պիտի հիշվի մինչև Քրիստոսի երկրորդ կալուստը։ Այսօր աշխարհը մարդոց առավելապար գմղե, որ մեծ անուն ունենան, հրճագավոր դառնան, բայց աշխարհը գբարբե մարդիկս սերեն, քութեն, ողորմութենեն։ Քրիստոս գուկա մեզի ասելու, որ կարևոր չէ այս աշխարհի մեջ մեծ անուն ունենաս, ջանցվիս բոլոր մարդոց մե, այլ կարևորը այն է, որ թուն բարեգործությամբ, քու մարդասիրությամբդ, ընկերասիրությամբդ այնպիսի առարկ կդարես, որ նույնիսկ եթե ոևէ մեկը չտեսնե, ապա Աստված երկինքին մեջ են գտեսնե ու ստայնը նաև գահադուցանե։ Այսօր նույնիսկ թշվախտապար սիրելներ, բարեգործությունները մեծ աղաղակներով, հարահորոցներով կգադարվին, փող ու տմպուկներով, մինչդեռ դեր Իսուս Քրիստոսը ասաց էր, որ աչի դվածը ցախը չի մնա։ Որքան մենք սիրելիներ, մեր ցանկերը սկսած ենք նմանցնել ոչ երկինքին, այլ երկրին, ոչ թե նմանիլ Քրիստոսի, այլ աշխարհին, եւ այդ է ցավը, որ ճշմարիտ ընկերասիրությունը սկսած է թաթրիլ, ամեն ինչը սկսած է հիմնվել շահու վրա, շահի, հարստության, թիրքի, անունի վրա, եւ ոչ թե ճշմարիտ ընկերասիրության կամ մարդասիրության վրա։ Ինչպես որ Հիսուս օրենքի ուսուցիչին ասավ, քնա եւ նույնը արե, այսօր դերը նաեւ մեզ մեր յուրաքանչյուրին գսե, քնա եւ նույնը արե, այսինքն բարի սամարացի եղիր, աչքը չրճաբադի մեջ բաց, անունին թեթև մի վազեր, այլ վազե բարեգործության է դեվեն, դիրոջ ծառայելու է դեվեն, դիրոջ նմանելու է դեվեն, որովհետև վերջապես սիրելներ, այդ բարի սամարացին ուրիշ մեկը չէր, եթե ոչ Քրիստոս ինք, որ երկինքեն երկիր իջավ, սադրային գոմե հարվածվածներս, մահացու հարվածը ստացածներս, գողոպտվածներս իր արյունով մաքրեց, Սուրբ Հոգի յուղով օձեց, մեր վերդկերը փաթեց, խաչին վրա մեր մահվան բարդամուր հագը, մեղքի թուղթը քամեց, եւ աբաթրավ իր ուսերուն վրա, ու մեզ դարավ բանթոք, եկեղեցի, իր խորհրդական մարմինը, եւ բանթոգաբետին, այսինքն գրոնավորներուն հանցնեց մեզ, ու անոնց տվավ երկու տահեգան, այսինքն հին եւ նոր գդագարանները, եւ անոնց ասավ, խնամք դարեք ասոր, մինչեւ իմ վերադարձս, եւ ես հետո գադուցանեմ։ Անոր համար յուրաքանչյուր գրոնավոր, յուրաքանչյուր հավատացյալ, դեր Հիսուս Քրիստոսի օրինակը իր ցանկին մեջ ունենալով, ճշմարիտ բարի սամարացին, պետք է ապրի այնպես, որ Քրիստոսի լույսը արդացոլա բոլորիս ցանկին մեջ։ Ինչպես երեկ ասեի սիրելներ, ոչ միայն փնդրենք հավատարիմ ճշմարիտ ընկեր, այլ մանավանդ մենք ըլանք ճշմարիտ հավատարիմ ընկեր։ Աստված թող մեզի երկնային զորություն դա, Սուրբ Հոգին մեզ զորացնե, իմաստնացնե, որպեսի մեր ցանկով իսկապես դիրոջ փառքը պատմենք, եւ ինչպես Հիսուս կսե, մարդիկ մեր գործերը տեսնելով զաստված պարաբորեն։ Թող բարի սամարացի օրինակը վարագե մեզ բոլորս, որպեսի չլանք այդ քահանային ուղևդացին մեզ անդարբեր,
Գարիքին թիմած մարդոց։ Չլանք անոնց պես անկուտ, այլ ըլանք կթած մեր երկնավոր դիրոջ պես, մեր գյանքի օրինակը լալով ոչ թե մարդը, այլ Հիսուս Քրիստոսը։ Հետևաբար եկեք սիրելներ, այսօր վնե մեր գյանքը փոխենք, այսօր վնե ապրինք դիրոջ կամքին համաձայն, և նույնիսկ եթե աշխարհի մեջ մեր անունը չմնա, մեր անունները դերը գյանքի քրկի մեջ մի արցնակրե մեր կործերը դեստելով։ Ամբողջ աղոտքս է, որ մեզ մե յուրականչուրին անունը դեր Հիսուս Քրիստոս իր արյունով գյանքի քրկի մեջ արցնակրե։ Եղեք բարի սամարացիներ, եղեք Քրիստոսի զավակներ։ Օրդնյալը լակ, սիրելի հարազատներ, դիրոջ խաղաղությունը, սերը, քութը ձեր բոլորին հետ է լա։ Բարի օր ձեր բոլորին։